Ամփոփ տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը, տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Օգոստոսի 6-ին ժամը 12:10-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով նաև հրդեհվել է միջդիրքային հատվածի խոտածածկույթը։ Այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Հայկական կողմն իրականացնում է հակազդման եւ հակառակորդի կրակը լռեցնելու գործողություններ, հայկական կողմից տուժածներ չկան։ Այսօր տեղական ժամանակով ժամը 16:49 րոպեին Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից Վրաստան-Հայաստան սահմանային գոտի Բավրա գյուղից 14 կիլոմետր հյուսիս-արևելք գրանցվել է օջախի 10 կիլոմետր խորությամբ 2.8 մագնիտուդով երկրաշարժ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 3-ից 4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Լոռու մարզի Նորաշեն եւ Սարչապետ գյուղերում 2 բալ ուժգնությամբ։ Առաջիկայում մենք պիտի զբաղվենք կառավարության ծրագրի և ծրագրի իրականացման միջոցառումների գործողությունների ցանկը հաստատելու գործով, նոր ձևավորված կառավարության անդրանիկ նիստում հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա տեղեկացրել է, որ առայժմ միայն չի նշանակվել արտաքին գործերի նախարարը։ Փաշինյանը երկրի կառավարման գործում հաջողություն է մաղթել գործադիրի անդամներին։ Այսօր նոր ձևավորված կառավարության առաջին նիստն է և կառավարությունը ըստ էության ձևավորված է, չի նշանակված միայն արտաքին գործերի նախարարը։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ մեզ բոլորիս հաջողություն մաղթել մեր երկրի կառավարման գործում։ Առաջիկայում մենք պիտի զբաղվենք կառավարության ծրագրի և ծրագրի իրականացման միջոցառումների գործողությունների ցանկը հաստատելու գործով։ Մեր ծրագիրը բնականաբար պիտի հենված լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի, մինչև 2050 թվականը Հայաստանի վերափոխման ռազմավարության վրա, ինչպես նաև նախընտրական քարոզարշավի ընթացքում ժողովրդի հետ երկխոսության ընթացքում ձևավորված նախընտրական խոստումների վրա։ Ես ուզում եմ այս սեգմենտի վրա մեր ուշադրությունը առանձնահատուկ հրավիրել, որովհետև նախընտրական քարոզարշավը սովորաբար եւ առավել եւս այս նախընտրական քարոզարշավը կենթանի գործընթաց է եւ այս նախընտրական քարոզարշավի ամենակարևոր առանձնահատկությունը կարծում եմ այն է, որ իսկապես կենթանի երկխոսություն ստացվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ եւ մենք կառավարության ծրագիրը կազմելիս պետք է ոչ միայն ուսումնասիրենք կամ հենվենք այն գրավոր փաստաթղթերի վրա, որոնք ընդունվել են միջև նախընտրական քարոզարշավը, ես նկատի ունեմ նախընտրական ծրագիրը, այլև նաեւ այն խոստումների վրա կամ այն ըմբռնման վրա, որ ձևավորվել է քաղաքացիների հետ կենթանի շփման ընթացքում եւ կենթանի շփման արդյունքում։ Այս առումով մեզ կարևոր աշխատանք է սպասվում։ Իհարկե առաջիկայում պիտի կենտրոնանանք այդ խնդրի լուծման վրա եւ ֆորմալ եւ ոչ ֆորմալ պայմաններում պիտի մի քանի քննարկումներ ունենանք, որպեսզի մինչև ամսի 23-ը, մինչև օգոստոսի 23-ը ժամանակ ունենք այն ներկայացնելու ազգային ժողով եւ առաջիկայում սա մեզ համար պիտի լինի առաջնահերթություն։ Ավելի վաղ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակության հետ քննարկել է Արցախի տնտեսական զարգացմանն ուղղված համատեղ ծրագրերը։ 44-օրյա պատերազմի հաջորդած շրջանում մեր օրակարգը էականորեն փոխվել է եւ մենք առաջնային խնդիրներից մեկը համարել ենք Արցախում բնականոն կյանքի վերականգնումը եւ այս ընթացքում մենք այդ ուղղությամբ բավականին աշխատանք արել ենք, բայց դեռ շատ մեծ աշխատանք կա դեռ անելու։ Շատ կարևոր եմ համարում եւ վերջերս մենք նաեւ
Արցախի նախագահի հետ աշխատանքային հանդիպումներում այդ թեման ավելի հաճախ են քննարկում, որ զուտ աջակցության ծրագրերը պետք է կարողանալ վերակերպել, վերափոխել զարգացման ծրագրերի, որպեսզի առաջինը մենք հարցը Արցախի բնականոն կյանքի վերականգնումը վերաձևակերպենք եւ դարձնենք Արցախի տնտեսության բնականոն զարգացման հունը վերականգնելը եւ ես ուրախ եմ, որ մենք այս ուղղությամբ արդեն կոնկրետ անելիքներ ենք նշмарում, այստեղ իհարկե շատ կարեւոր է որպեսզի Արցախում գտնենք ուղիները գործարկել բանկային այն գործիքները, որոնք պիտի աջակցեն տնտեսության զարգացմանը, ներդրումների միջավայր ձևավորելուն, իհարկե հասկանալի է, որ սա ունի բազմաթիվ նրբություններ եւ կոմպոնենտներ, եւ մենք պետք է իհարկե առանց շտապողականության, բայց մյուս կողմից անհրաժեշտ ժամանակում կայացնենք անհրաժեշտ որոշումներ, որպեսզի այս հարցերը կարողանանք լուծել։ Միանշանակ մեզ հաջողվել է իհարկե Հայաստանի կառավարության հատկացված ռեսուրսների հաշվին պահպանել կայուն սոցիալական վիճակ Արցախում, անկախ տեղահանված բնակչության թվականակից մենք սուր խնդիրներ չենք ունեցել, իհարկե խնդիրներ մինչև այսօր կա միայն բնակարանային խնդիրների հետ կապված, բայց սոցիալական վճարները թույլ են տվել իրականում լուծել այն խնդիրները, որը մենք այսօր տեսնում ենք սոցիալական առումով հասցեական քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից լուծել են այդ խնդիրները զուգահեռ մենք որոշակի տնտեսական պրոյեկտներ կարողացել ենք իրականացնել, բայց այն որ տնտեսությունը շատ ավելի մեծ ռեսուրսների ներարկման խնդիր ունի, պարոն վարչապետ, մենք պետք է դա գիտակցենք բոլոր ուղղություններում, այգեգործություն, այսինքն գյուղատնտեսություն, էներգետիկային ավանդական ճյուղերը մեր, որոնց շնորհիվ Արցախի տնտեսությունը զարգանում էր, մեծ կորուստներ են ունեցել։ Մեզ հաջողվել է երեքահագին քննարկել եւ որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերել, իհարկե պետք է լինելու ձեր արդեն հանձնարարությունները, որ այն մտքերը, որ ունեցել ենք դառնա ծրագիր, ժողովրդագրական դրական պատկեր ունենալու առումով մեզ պետք է լինելու սոցիալական ծրագրից բացի տնտեսական կոնկրետ պրոյեկտներ իրականացնել աշխատանքի ապահովման ուղղությամբ մարդկանց տնտեսության վերականգնման, բայց նաև ուզում եմ մի հետաքրքիր թիվ նշել 21 թվականի պետական բյուջեի նախագծով մեր սեփական մուտքերը պլանավորել էինք մոտ 16-17 միլիարդ, բայց հաստատ 30 միլիարդը անցնելու ենք։ Ամենախոշոր հարկատուն, գործատուն Base Metals-ը Կաշինի պղնձի հանքը արդեն աշխատում է 15-20%-ով եւ եթե մեզ հաջողվի այն պրոյեկտները էներգետիկ եւ ջրային իրականացնել, արդեն մարտ-ապրիլ ամսից կաշխատի հնարավորության միջև 80-90%-ով, որը լրացուցիչ միջև 20-25 միլիարդի մուտքեր միայն կապահովի Արցախի պետական բյուջեն։ Կոռումպացված անարդար դատավորները պետք է դուրս մղվեն համակարգից, այս մասին կառավարության նիստի ավարտին իր ճեպազրույցում ասել է Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր քաղաքասարակության գործընկերներին իրենց վստահության եւ բոլոր այն մարդկանց, ովքեր բարձր ակնկալիքներ ունեն, իսկապես դա շատ պատասխանատու է ինձ համար։ Երկրորդը, որ ուզում եմ շեշտել, որ եւ վեթինգի եւ քրեակատարողական հիմնարկներում մեծ բարեփոխումների արդեն որոշակի քայլեր են արված, ուզում եմ հատուկ շեշտել, որ պարոն Բադասյանն ինձ թողել է մեծ օրենսդրական ժառանգություն, կառուցակարգերի ժառանգություն, ինստիտուցիոնալ ժառանգություն, որը ես վստահաբար դրա վրա հենվելով կարող եմ բավարարել մեր հասարակության որոշակի ակնկալիքներ եւ նաեւ ամփոփելով ձեր հարցի պատասխանը գոնե այս փուլում ես նախատեսում եմ գործընկերների հետ քննարկումներ ինտենսիվ հնարավորինս հենց առաջիկա շաբաթում նախատեսում եմ հանդիպումներ բարձրագույն դատական խորհրդի, դատախազության, քննչական կոմիտեի, ազգային անվտանգության ծառայության, որովհետեւ այս բոլոր մարմինների հետ համատեղ է միայն հնարավոր իրականացնել այն դատաիրավական բարեփոխումները, որոնց մեր հասարակությունը այդպես սպասում է, եւ նաեւ ուզում եմ հատուկ կարեւորել, որ ես նախատեսում եմ բոլոր իմ որոշումները, հատկապես ինստիտուցիոնալ վերափոխումների, բարեփոխումների անցկացնել մեր հասարակական կազմակերպությունների գործընկերների հետ ինտենսիվ քննարկումների եւ կոնսենսուսի միջոցով։ Այսինքն հուսով եմ իմ քննարկումները շուտով կտան ձեր պատասխանները, ինչպես է լինելու այդ զտումը, բայց որ
կոռումպացված, կաշառակեր, անարդար դատավորները եւ համակարգի այլ մարդիկ պետք է զտվեն եւ դուրս մղվեն համակարգից, դա ինձ համար միանշանակ է նաեւ մեր կառավարության համար։ Ճեպազրույցի ընթացքում էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը խոսել է սոցիալական եւ տնտեսական խնդիրների, ներկա եւ ապագա անելիքների մասին։ Բոլոր այն մարդիկ, ովքեր եկամուտ են ստանում, նաև մասնակցեն պետության կարիքների ծախսերին, հա, որովհետև մենք հիմա չենք գտնվում այնպիսի լավ վիճակում, որպեսզի կարողանանք մեզ շռայլություն թույլ տալ չհավաքելես հարկը կամ աճպակելես ոլորտի վրա եւ այստեղ շատ կարևոր է մարդիկ ինքները հասկանան, իրենք հասկանան, որ պետք է մասնակցեն մեր երկրի ամրապնդմանը եւ դե ամեն մի ոլորտ իր նրբություններն ունի եւ այո ինչու՞ չէ, ասենք մեր համար շատ կարևոր է նաեւ որպեսզի մարդկանց աշխատանքի ստանդարտները, ինչքան է աշխատում, ինչքան է հանգստանում, այդ ամեն ինչը ոնց որ համապարփակ տեսք ստանա։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հյուրընկալել է Հայաստանի Հանրապետությունում Վրաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Գյորգի Սագանելիձեին մեր երկրում դիվանագիտական առաքելությունն ավարտելու կապակցությամբ։ Նախագահ Սարգսյանը շնորհակալություն է հայտնել դեսպան Սագանելիձեին երկու բարեկամ երկրների միջև հարաբերությունների շարունակական զարգացման գործում ունեցած ներդրման համար եւ հետագա հաջողություններ մաղթել նրան։ Նախագահն ընդգծել է, որ երկու երկրների միջև բարձր մակարդակով փոխայցելությունները բոլոր ուղղություններով համագործակցությունը խորացնելու երկկողմ ջանքերը հնարավորություն են տալիս հետևողականորեն ամրապնդել միջպետական հարաբերությունները եւ պահպանել ու խորացնել երկու բարեկամ ժողովուրդների միջև կապերը։ Դեսպան Սագանելիձեն նշել է, որ ջերմ տպավորություններով է հեռանում մեր երկրից եւ շարունակելու է մնալ Հայաստանի լավագույն բարեկամներից մեկը։ Օգոստոսի 5-ի երեկոյան կայացել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի հանդիպումը Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հետ քննարկվել են իրադրությունը արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում, Արցախում ռուսական խաղաղապահ զորախմբի կողմից իրականացվող առաքելության ընթացքը եւ այլ երկուստեք հետաքրքրություն ներկայացնող հարցեր։ Ազգային ժողովի ղեկավար կազմն արդեն պատրաստ է, այսպիսով խորհրդարանը կղեկավարի Ալեն Սիմոնյանը, իսկ փոխխոսնակները երեքն են՝ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից Ռուբեն Ռուբինյանն ու Հակոբ Արշակյանը եւ Հայաստան դաշինքից Իշխան Սաղաթելյանը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը տեղեկացրել է, որ ազգային ժողովի խմբակցությունները նիստեր են գումարել, ընտրել խմբակցությունների ղեկավարներ եւ քարտուղարներ։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար է ընտրվել Հայկ Կոնջորյանը, քարտուղար Նազալի Բաղդասարյանը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար է ընտրվել Սեյրան Օհանյանը, քարտուղար Արծվիկ Մինասյանը, իսկ պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը կլինի Արթուր Վանեցյանը, քարտուղարը Հայկ Մամիջանյանը։ Այլ թեմաներից պետական եկամուտների կոմիտեի նոր բացահայտումը հայտնաբերվել է մոտ 24 գրամ ընդհանուր քաշով մեթամֆետամին տեսակի թմրամիջոց, մանրամասները տեսանյութում։ Մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է անզիջում պայքարը թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Օրերս մաքսանենգության դեմ պայքարի վարչության եւ Արևմտյան մաքսատուն վարչության աշխատակիցները համատեղ հայտնաբերել են Հայփոստ ընկերության փոստի փոխանակման կենտրոնում իրականացրած մաքսայնասկողության արդյունքում Միացյալ Նահանգներից Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային փոստային առաքանումիջից մոտ 24 գրամ ընդհանուր քաշով մեթամֆետամին տեսակի թմրամիջոցի նմանվող սպիտակ բյուրեղանման զանգված, որը ցված է եղել հիշյալ առաքանու մեջ գտնվող սպորտային բաճկոնի գրպանում։ Նշված դեպքով մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ձեռնարկվել են մի շարք անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Մասնավորապես վերահսկելի մատակարարում եւ գնում օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում Երևանի Հայփոստ ընկերության սպասարկման կենտրոններից մեկում մեթամֆետամին տեսակի թմրամիջոցի պարունակությամբ առաքանի ստանալուց հետո մաքսանենգության դեմ պայքարի վարչություն վերման է ենթարկվել առաքանի ստացող Միացյալ Նահանգների քաղաքացի ԿԳ-ն։ Վերջինս պետքննչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում ձերբակալվել է։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարական ուժերն անցնում են երկերթափոխային ծառայության, տեղեկացնում է նախարարության մեդիա բաժինը։ Թուրքիայում մոլեգնացել դեհը
որը արդեն 1 շաբաթից ավել է մոլեկնել է եւ չի ուզում կանգ առնել, մեզ այս պահին քիչ է սպառնում, քանի որ մեր սահմանից բավականին հեռու է։ Բայց նմանատիպ անտառային խոցածած տարածքներում հրդեհներ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ գոտիներում շատ արդիական է։ Նման հրդեհների ժամանակ փորձել ենք միշտ, եթե մեր կողմում է առաջացել, ունենք օրինակներ, եւ 19 թվականին եւ վերջերս ընդամենը 2 օր առաջ Սյունիքի մարզի Նռնաձոր համայնքում հրդեհի մարումը իրականացրեցինք քիչ առաջ եւ վտանգակար դեպի սահման անցնելու, բայց հրդեհաշիժման աշխատանքների ճիշտ գրագետ եւ արդյունավետ կազմակերպման արդյունքում մեզ պահին ոչինչ վտանգ չունենք, ունենք մի քանի փոքր ծխացող օջախներ, որոնք կարծում եմ շատ կար ժամանական միջոցում կմարվեն։ Կապված սահմանամերձ գոտիներում հրդեհների մարման աշխատանքների անտառապատ եւ բուսածած տարածքներում կա արդեն Փրկարար ծառայության տնօրենի, որը կստորագրվի եւ վաղվանից ուժի մեջ կմտնի, հանձնարարականը երկհերթափոխային ծառայության անցնելու։ Դա ինչ է նշանակում ուժեղացված ծառայություն եւ նպատակը ինչու՞մն է կայանում սահմանամերձ գոտիներում խոտածած եւ անտառապատ ծառացներում մշտադիտարկում իրականացնելու, երթուղիները մեկ անգամ եւս ճշգրտելու, մշտական հսկողություն իրականացնելու, թե մեր կողմում առաջացող հրդեհները որպեսզի չտարածվեն եւ հարևան երկրներից որպեսզի հրդեհները մեր կողմ չթափանցեն։ Այդ բոլոր աշխատանքները իրականացվելու են նաև անտառտնտեսության եւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Նռնաձոր համայնքում մենք ընդեղ ունենք ականապատ տարածք, որը շատ վտանգավոր էր եւ մենք գիշեր աշխատանքները դադարեցրեցինք։ Իհարկե կա վտանգ, որովհետեւ թե մեր կողմում, թե իրենց կողմում կան նման տարածքներ, վտանգավորություն ներկայացնող, բայց Փրկարար ծառայությունը մշտապես պատրաստակամ է ցանկացած հրդեհի, ցանկացած արտակարգ դեպքի արձագանքելու եւ իր արժեվ դրված խնդիրը կատարելու։ Վաղարշապատի ոստիկանները Հայթաղ գյուղում առանձնապես խոշոր չափի թմրանյութ են հայտնաբերել, մանրամասները տեսանյութում։ Ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություն էին ստացել, որ Հայթաղ գյուղի որոշ բնակիչներ մշակումն արգելված կանեպ են ցանելու մշակում։ Տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո ոստիկանները օգոստոսի 3-ին Հայթաղ գյուղի 38-ամյա մի բնակչի հողամասում հայտնաբերեցին մշակումն արգելված կանեպի 12 բույս։ 52 եւ 56 տարեկան եւս 2 գյուղացու հողամասերի զննությամբ քրեական հետախույզները հայտնաբերեցին կանեպի ընդհանուր 17 բույս։ Ժամեր անց քրեական հետախուզության եւ համայնքային ոստիկանության բաժանմունքների փոխգործակցության արդյունքում նույն գյուղի 67-ամյա մի բնակչի հողամասում ոստիկանները հայտնաբերեցին մշակումն արգելված կանեպի 78 բույս։ Հայտնաբերվածն արմատախիլ է արվել, փաթեթավորվել ու կնիկվել։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, նշված դեպքերով նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք համավարակի հայաստանյան թվերին։ Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 303 նոր դեպք, 208 քաղաքացի առողջացել է, վարակման 4 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 5040 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 1,378,897 թեստավորում։ Իդեպ նմուշարված դեպքերից պարզ է դարձել, որ 30 նմուշից 5-ը բրիտանական շտամի, իսկ 25-ը դելտա շտամի կորոնա տեսակներ են։ Առողջապահության նախարարությունից հորդորում են փակ տարածքներում կրել դիմակներ եւ պատվաստվել։ Իսկ Արցախում մեկ օրում կատարվել է 32 թեստավորում, արձանագրվել է կորոնավարակի 2 նոր դեպք։ Այս պահին այստեղ ստացիոնար բուժում է ստանում 13 վարակակիր։ 2021 թվականին Արցախում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 10547 քաղաքացու հետազոտություն, որից միայն 975-ի մոտ է արձանագրվել թեստի դրական պատասխան։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով։ Մեկ տարի առաջ Բեյրութը ցնցվեց նավահանգստում տեղի ունեցած պայթյունից։ Թվում էր, թե վերականգնվելը դժվար կլինի, սակայն մեկ տարի հետո այսօր հայտնի հարսն ու փեսան կրկին նույն հրապարակում են, պատմում են Ամերիկայի ձայնի իմ գործընկերները։
Թվում էր, թե օգոստոսի 4-ը ամենաերջանիկ օրն է լիբանանցի բժիշկ Իսրա Սելվանի համար, բայց դրանից 1 տարի անց էլ հարսանիքի լուսանկար չունի ցուցադրված, քանի որ հիշողությունները ցավոտ են։ Նա գեղեցիկ սպիտակ զգեստով եւ քողով կանգնած էր Բեյրութի հրապարակում անցած տարի այդ օրը, երբ ամուսնացավ գործարար Ահմադ Սուբեի հետ եւ երբ այդ տեսարանը կտրուկ փոխվեց հզոր պայթյունից հետո։ Այդ տեսանյութը դիտվեց ամբողջ աշխարհով մեկ։ Լիբանանի պայթյունը մայրաքաղաքի կենտրոնում ավելի քան 200 մարդու կյանք խլեց, հազարավորները վիրավորվեցին։ Քաղաքի մի շարք հատվածներ ավերվեցին, որոնք մինչ այսօր դեռ տեսանելի են։ Ես դեռ տանը չունեմ իմ հարսանիքի օրվա լուսանկարը, ասում է 30-ամյա Սեբլանին, վերադառնալով նույն հրապարակ, որտեղ այլ զույգեր նշում են իրենց հարսանիքը, ինչպես եւ իրենք։ بيأثر فيه من ناحيتين. أول ناحية إنه أنا ما قدرت أنبسط. وتاني شغلة إنه هيدا النهار اللي أنت كنتي عم Դա աղետ էր Լիբանանի ժողովրդի համար։ Ես չեմ կարող տեսնել ծնողներին, ովքեր կորցրել են իրենց երեխաներին, ովքեր կորցրել են իրենց ծնողներին, կամ տեսնել տեղի ունեցած ավերածությունները եւ լինել երջանիկ։ Ես ինքս ինձ չեմ ստի։ الدمار يلي صار وأنا أنبسط ما حأضحك على حالي. Զույգը աշխատանքի է մեկնել հարսանիքի մեկամյակին, որպեսզի չհիշի անցած տարվա այդ օրը։ Սա այն օրն է, երբ մենք չենք կարող որևէ ուրախ պլան ունենալ։ Սա տխրության եւ վշտի օր է։ Դա սև օր է, սգո օր ամբողջ Լիբանանի համար։ Ամուսինը սեպտեմբերին վերադարձավ Միացյալ Նահանգներ, որտեղ աշխատում էր, բայց կորոնավիրուսային սահմանափակումները թույլ չտվեցին Սուբեին միանալ նրան։ Նա վերադարձավ Լիբանան, որպեսզի ամուսինները կարողանան միասին լինել, քանի դեռ իրենց հայրենիքի տնտեսական ճգնաժամից հեռու նոր կյանք չեն գտել։ People used to call me wherever I go, you are the famous bride. Դեպքից հետո Սեբլանին նկատել է, որ իրեն շատերն են ճանաչում, ասում է իհարկե երջանիկ է այդ առիթով, վստահ է բոլորին դուր է գալիս հայտնի լինելը, բայց ինքը նախընտրում է հայտնի լինել այլ կերպ, որովհետև երբ նրանց անվանում են Բեյրութի հայտնի Հարս եւ Փեսա, հիշում են վատ պահերը։ Bride of Beirut, I remember the bad moments. Մենք անվտանգություն ենք ուզում, մենք փող չենք ուզում, մենք չենք փնտրում շքեղ կյանք, մենք պարզապես անվտանգություն ենք երազում, ասել է Սեբլանին։ Հնդկաստանի արևմտյան Բենգալիա նահանգում հեղեղումների զոհերի թիվը հասել է 23-ի, շուրջ 300,000 մարդ տարհանվել է։ Այս մասին տեղեկացնում է India Today տեղական հրատարակությունը։ Ավելի վաղ հաղորդվել էր հորդառատ անձրևների պատճառով 14 զոհվածների մասին, ինչպես նշում են տեղի իշխանությունները, չնայած տեղումների քանակի նվազմանը, իրադրությունը երկրում մնում է օրհասական։ Եվ օրվա վերջում եղանակային կանխատեսումների մասին օգոստոսի 7-ից 10-ը հատկապես կեսօրից հետո հանրապետությունում սպասվում է անձրև եւ ամպրոպ, առաջիկա օրերին օդի ջերմաստիճանը կբարձրանա 1-ից 2 նիշով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հաջողություն։